առաջի հայացքից կարելի է ասել, որ 20 տարին քիչ է, որ բուրուկը կայանա, բայց կարծում եմ մեր հայ-ռուսական համալսարանը այս 20 տարիների ընթացքում բավականին մեծ հաջողությունների է հասել, եւ դա շատ գնահատելի է։ Դրա մեծ աշխատանք ունի կատարած ՊՈՒ-ի ռեկտոր պարոն Դարփինյանը, որը հենց առաջի օրերից ղեկավարում է հայ-ռուսական համալսարանը, եւ բոլորի աչքի առաջ կան հաջողություններ, թե տարածքի հետ կապնված, թե ընդհանրապես գիտական մտածումների հետ կապնված։ Այն ծրագրերը, որ այս 20 տարիների ընթացքում կատարել է եւ կատարում է հայ-ռուսական համալսարանը, կարծում եմ, դա մեծ հաջողություն է մեր համալսարանի համար։ Հայ-ռուսական համալսարանի սպորտային կոմպլեքսը կառուցվել է եւ շահագործման է հանձնվել 2009 թվականից։ Մինչեւ 2009 թվականը մեր համալսարանի ուսանողները իրենց ֆիզկուլտուրա առարկան անցկացնում էին տարբեր մարզադահլիճներում, այսինքն վարձակալվում էին մարզադահլիճներ, դպրոցներում, տարբեր մարզադահլիճներում, եւ որպես այդպիսին բոլորս գիտենք, որ դա էֆեկտիվ չի լինում։ 2009 թվականից հետո, երբ համալսարանում կառուցվեց արդեն մարզահամալիրը, սպորտկոմպլեքսը, արդեն կենտրոնացավ մեկ տեղում, եւ մենք բոլորս գիտենք, թե ինչպիսի չափանիշներին համահունչ մարզական կառույց ունենք մեր համալսարանում։ Այսօր արդեն մեր ֆիզկուլտուրայի դասեր անցկացվում են կազմակերպված, այսօր արդեն անցկացվում են մեկ տեղում, բացի ֆիզկուլտուրայի դասերը, մենք ունենք սեկցիաներ, որը որ ղեկավարվում է, կարող եմ ասել, լավագույն մարզիչների ղեկավարությամբ, որոնք որ աշխատում են մեր ուսանողների հետ։ Դրա արդյունքում մենք կարողացանք փաստորեն մասնակցել Հայաստանի մրցաշարերին եւ ոչ միայն Հայաստանի մրցաշարերին, եւ մեր ուսանողները կարողացան ձեռք բերել արդեն մրցանակային տեղեր։ Մասնավորապես մենք ունենք լավագույն բասկետբոլի աղջիկների թիմը, որը որ մասնակցում է Հայաստանի առաջնություններում ուսանողության մեջ, եւ գրավում ենք արդեն 6-րդ, 7-րդ տարին արդեն գրավում ենք առաջի տեղ։ Ունենք ֆուտբոլի թիմ, շատ լավ թիմ, որը որ ամեն տարի մենք կարողանում ենք լավագույն երրորդում լինել։ Մենք ունենք շատ լավ շախմատի թիմ, որը որ մարզում է գրոսմայստեր Նելի Աղինյանը, եւ մենք արդեն վերջի 2-3 տարում գրավում ենք առաջի տեղ, երկրորդ տեղ, այսպես բաժանում ենք առաջի երկրորդ տեղը մեր ուրեմն հանրապետությունում։ Այնպես որ սպորտային կյանքը կա մեր համալսարանում, զարգանում է, եւ մենք դեռ հույսեր ունենք, որ նման զարգացման տեմպերի մեջ մենք կարողանանք մասնակցել նաեւ եվրոպական մրցաշարերի։ Դա ուրեմն հանձնարարական ունենք համալսարանի ռեկտորից, որ մենք կարողանանք մեր թիմերը զարգացնել եւ կարողանանք բերել այնպիսի մակարդակի, որ կարողանանք մասնակցել արդեն եվրոպական թիմերի։ Հիմա այդ ուղղությամբ ենք աշխատում։ Ուզում եմ նշել, որ ֆիզկուլտուրա առարկան հայ-ռուսական համալսարանում գնահատվում է, այսպես ասած, այնց այս բառերով եմ ուզում ասել։ Մենք առաջի օրվանից կարողացանք մեր ուսանողների մեջ ներշնչել այն միտքը, այն հասկացողությունը, որ ֆիզկուլտուրա առարկան դա մարմնակրթական առարկա է, եւ դա մեր երիտասարդության համար բավականին մեծ նշանակություն ունի, եւ մեր բոլոր առաջի, երկրորդ եւ երրորդ կուրսերը, որոնք որ անցնում են ֆիզկուլտուրա, մեծ հաճույքով գալիս են ուրեմն ֆիզկուլտուրա առարկայի դասերին, եւ դրա համար մենք ստեղծեցինք նախապայմաններ։ Ի տարբերություն մնացած համալսարանների, մեր համալսարանում 5 օրվա ընթացքում ամեն օր մեկ ինստիտուտ, մեր համալսարանի մեկ ինստիտուտ ունի ֆիզկուլտուրա առարկա, առօրյան ժամի 9-ից մինչև ժամի 2-ը, առաջի, երկրորդ եւ երրորդ կուրսերը։ Մեր ուսանողները ուրիշ առարկայով չեն դասավանդվում այդ օրերին, այսինքն առավոտվանից սկսվում է ֆիզկուլտուրան, եւ դա նպաստեց նրան, որ հաճախականությունը ավելացավ, համարյա հասցրել ենք մինչև 100%։ Մենք կարողացանք մեր ուսանողներին հասկացնել դեպի առողջ ապրելակերպ, դեպի մարզադահլիճ, այն որ դա պետք է, եւ դա առողջության միակ գրավականն է այսօր մեր ուրեմն երիտասարդության համար։ Մենք բացի ֆիզկուլտուրա առարկան ունենք նաեւ բուժական ֆիզկուլտուրա, մենք ունենք ուսանողներ, որոնք որ առողջությունից մի քիչ կախվում են, նրանք չեն ազատվում մեր համալսարանում, նրանք առանձին ուրեմն բուժական ֆիզկուլտուրով են զբաղվում, առանձին մարզիչներ կան, որոնք զբաղվում են բուժական ֆիզկուլտուրայով։ Շաբաթական 5 օր առօրյա ժամի 9-ից մինչև ժամի 2-ը, 3-ը մենք ունենք ֆիզկուլտուրա առարկա։ Այնուհետև սկսվում են մեր սեկցիոն մարզումները, որտեղ որ մեր մարզիկները արդեն
պրոֆեսիոնալ մասնագիտորեն պատրաստվում են միջազգային մրցաշարերի և մեր հանրապետական մրցաշարերին։ Ինքը կոմպլեքսը բավականին մեծ հնարավորություններ ունի։ Մենք մեր սպորտային կոմպլեքսում մարզահամալիրում անցկացնում ենք ոչ միայն ընկերական խաղեր, Հայաստանի մասշտաբով առաջնություններ, այլ նաև միջազգային մրցաշարեր։ Միջազգային 5 տարի, 6 տարի միջազգային մրցաշարեր է անցկացվել Սերամարտ մարզաձևից մեր կոմպլեքսում։ Եվ ընդհանրապես, լինելով այս ոլորտի մասնագետը, ես ուղղակի ուզում եմ նշել, որ մեր կոմպլեքսը համապատասխանում է եվրոպական բոլոր չափանիշներին։ Բոլոր չափանիշներին է համապատասխանում։ Անցած տարի մենք վերանորոգեցինք մեր մեծ թենիսի կորտերը, անցած տարի վերանորոգվեց բացօթյա ֆուտբոլի մարզադահլիճը, որտեղ որ մենք անցկացնում ենք բացօթյա դասեր, և մենք կարողանում ենք այս չափանիշներով մրցել իսկապես լավագույն եվրոպական երկրներին։ Կոմպլեքսի գործելության հետ միասին մենք կարողացանք ապահովել և հաճախականությունը մեր ֆիզկուլտուրա առարկայի մեր ուսանողների, և նաև բարձրացնել սպորտային հաջողությունները մեր սեկցիաների։ Մենք հպարտանում ենք մեր ֆուտբոլ մարզաձևով տղաների, որը որ իսկապես ուզում եմ ասել, որ յուրաքանչյուր մասնագետ, որը որ գալիս է նայում է Հայաստանի ուսանողության առաջնությունները ֆուտզալի մարզաձևում, դա համապատասխանում է բարձրագույն լիգայի խաղերի, իսկապես բավականին զարգացած խաղերի գնում։ Մեր տղաները միշտ լինում են լավագույն երիակում։ Եվ հատուկ ուզում եմ հպարտանել մեր շախմատ մարզաձևով և բասկետբոլի կանանց մարզաձևով։ Մենք իսկապես այդտեղ ունենք հաջողություններ։ Ամեն տարի, արդեն իսկ տրադիցիա դարձած մեր բասկետբոլի թիմը կարողանում է հաղթել մեր Հայաստանի ուսանողական խաղերի առաջնությանը։ Դա իսկապես պատիվ է բերում հայ-ռուսական համալսարանին։ Եվ մեր շախմատ մարզաձևը վերջի տարիներում բավականին լուրջ մրցակցություն է ունենում բոլոր համալսարանական շախմատի հավաքականների հետ։ Սա կարելի է իսկապես գնահատել, և մենք այս 3 մարզաձևերով ուզում ենք քայլել դեպի արդեն եվրոպական ասպարեզ։ Նաև մենք ունենք աղջիկների ֆուտբոլի թիմ, որը որ վերջի 3-4 տարում ենք մենք ձևավորել մեր համալսարանում, և արդեն իսկ նրանք գրավում են մրցանակային տեղեր։ Այնպես որ իսկապես պարծենալու տեղ ունենք, սա մեր ռեկտորի ամենօրյա ուշադրության կենտրոնում է այս ոլորտը, թե ֆիզկուլտուրայի դասերը, որպիսի 100% անցկացվեն, թե մեր սեկցիոն պարապմունքները։ Եվ ես կարծում եմ, որ այսպիսի քայլերով պետք է գնանք առաջ։